1598 թվականի օգոստոս, Կանվոնդո նահանգ։ Արագ, չարժվեք։ Առաջին սերիա։ Ոնց է բախտներս բերել։ Այո, բոլորն արագ հավաքել է պետք։ Այ քեզ որս, մի տարի կհերիքի, սրա նման բան կյանքումս չեմ տեսել։ Հապանայիր, արագ կողովը գցիր։ Այս ինչ է։ Սա ինչ է։ Այստեղ եկեք։ Ինչ է սա։ Սա ձուկ է, թե մարդ։ Ճանապարհ։ Որտեղ է ջրահարսը։ Համեցեք։ Իսկապես ջրահարս է։ Հապա։ Զգույշ, պարոն։ Ոնց վախեցրիր, ինչ է։ Ասում են, եթե կպչես ջրահարսին, կխլի հոգիդ ու հիշողություններդ կտանի։ Ինչեր ես դուրս տալիս։ Լսել եմ, որ նրանք այդպես են պաշտպանվում մարդկանցից։ Ես ծովայինների մասին եմ լսել, որոնք ընդամենը ձեռք են տվել ջրահարսերին ու խելքները կորցրել են։ Ուրեմն ինձ բան չի լինի։ Ես չեմ պատրաստվում ձեռքով կպչել նրան։ Դրա համար սուր ունեմ։ Հասկանում եմ ես։ Ամեն դեպքում այսօր ձեզ մի լավ խրախճանք է սպասվում։ Այո։ Սոնգա, խրախճանքին ասածիս պես պատրաստվում եք։ Այո։ Տեսնես երբ կժամանի նորանշանակ քաղաքագլուխը։ Պարոն, մենք բազմաթիվ քաղաքագլուխներ ենք տեսել, բայց այսպիսի փառահեղ մարդու առաջին անգամ ենք տեսնում։ Իսկապես, այո։
Դեր Սոնգյունգ վանգում սովորել ես, ինձ հավասարը չկար։ Բայց ոչ թե խելքով, այլ իմ անզուգական գեղեցկությամբ։ Իմ մասին ասում էին, բարձրահասակ է ու ազնիվ արյունով։ Բայց ինչ ափսոս։ Այսքան ականավոր մարդ, բայց ինչքան շուտ է այրիացել։ Մեր կողմերի բոլոր կանանց սրտերը ձեր ոտքերի տակ կլինեն։ Պարոն, իսկ դուք ջրահարսերի մասին լսած կաք։ Ջրահարսերի։ Այո, ձկնորսներն ասում են, որ երբ ջրահարսը ցամաք է դուրս գալիս, պոչամարդու ոտքեր են դառնում։ Եղել է, որ նույնիսկ ամուսնացել են մարդկանց հետ, բայց դրանք հինավուրց լեգենդներ են։ Ջրահարսերի մասին ինչ լեգենդներ ասես, որ չկան, բայց մինչև հիմա ոչ ոք ոչ մեկի չի տեսել։ Կատարյալ հիմարություն է։ Այո, մեզ համար սա երջանիկ օր է։ Մենք ընդունում ենք մեր նոր քաղաքագլխին։ Դրա պատվին ես բոլորի համար մի անօրինակ ներկայացում եմ պատրաստել։ Պարոն, սա իսկական ջրահարս է, ոչ թե հին առասպելական կերպար, այլ սեփական ձեռքերով բռնած ջրահարս։ Իսկ ինչ եք պատրաստվում անել նրան։ Ցինշիհուանի դամբարանի վրա կրակը երբեք չի մարում։ Իսկ գիտեք թե ինչու։ Որովհետև ջրահարսի յուղով է վարվում։ Ասում են, որ ջրահարսի յուղին աշխարհում ոչինչ չի հասնի։ Նույնիսկ կետի յուղը, որը լավագույնն է համարվում, դրան չի հասնի։ Շատ երկար է մնում ու չի փչանում։ Այնպես որ այդ յուղն ուղղակի գին չունի։ Դա երևի Աստծո պարգևն է պարտականություններս բարեխիղճ կատարելու եւ առաքինի կյանքով ապրելու համար։ Ձեզ նման բարեխիղճ պաշտոնյան ու առաքինի մարդը մեծ ցավով եմ ասելու, բայց ինչ եք զմացել։ Այս պաշտոնը զբաղեցնելուց առաջ ես անձամբ եմ ամեն ինչ ստուգել։ Ինչ նկատի ունեք։ Դուք 1000-նյանից ավելի յուրացրել եք։ Դրանով ձեզ համար բարձր պաշտոն եք գնել, հետո էլ ձկնորսներից 3 անգամ ավել հարկ եք գանձել։ Դա շատ լուրջ հանցանք է։ Առավել եւս հիմա։ Նորին մեծությունը հրաման է արձակել, որ նրանք, ովքեր ժողովրդի ուսերին անտանելի հարկային բեր դնելով հարստահարում են նրան, խստորեն պատժվելու են։ Առաջ դրա համար մտրակի 100 հարված էր հասնում, իսկ հիմա դրա համար կարելի է կյանքին հրաժեշտ տալ։ Գուցե խորհուրդ տաք, թե ինչ անեմ։ Նկատի ունեմ, թե ինչ կուզեիք։ Ինչ որ կկամենաք։ Ինչ կկամենամ։ Ինչ կկամենաք։ Ինչ կկամենամ։
Ինչպես համարձակվեց իմ քաղաք գալ ու ինձ խայտարականել։ Դեռ կտեսնենք, թե ում ասածը կլինի։ Ծովից դուրս գալուց հետո ջրահարսն էլ այնտեղ չի կարողանա ապրել։ Չեմ կասկածում, որ շուտով էլ իմ ձեռքում կլինի։ Իսկ այդ տհաս երիտասարդից ես վաղ թե ուշ կազատվեմ։ Նայիր, այդ ինչ է անում։ Փորձում է նոր քաղաքը գլխին օվկիանոս քարշ տալ։ Հոգին ու հիշողությունները յուրացնելու համար։ Ասում են, որ ջրահարսերը ջնջում են միայն այն հիշողությունները, որոնք իրենք են ուզում, բայց նա լավ կանի չբռնի ջրահարսի ձեռքը։ Մարդկանց եւ ջրահարսերի աշխարհները շատ տարբեր են։ Եվ ինչ էլ որ լինի, դրանք միավորելն անիմաստ է։ Կապույտ ծովի լեգենդը։ Մենք պետք է իջնենք։ Մայրիկ, ես կսեղմեմ։ Մեր Սոնվոնն ուզում է ազդանշան տալ։ Այո, Լավ։ Ես Կիմ Մյոն Հունն եմ, փաստաբան։ Ես Նամին Ջունն եմ, զանգել էի ձեզ։ Ինձ չեն բռնի, չեք օղացված ապրանք գնելու համար։ Հեյ, իսկ այդ ինչ է։ Աստված իմ։ Տադամ։ Հվիրում եմ։ Շնորհակալություն։ Զեղծարարների աշխարհում դու իսկական Հարի Փոթեր ես։ Ոչ, դու Հարի Փոթերից էլ լավն ես, որովհետև քո տեսքն ավելի գրավիչ է։ Ճիշտ է։ Դատախազությունից է, մեր վերելակները փչացել են։ Այո, ներեցեք անհարմարությունների համար։ Մենք հենց ձեր դիմաց ենք, շուտով կգանք։ Լավ, գնացինք։ Հեյ, արթնացիր, գնացինք։ Լավ է, որ այդքան շուտ եկաք։ Այո։ Հաջողություն։ Մի րոպե։
Իսկ պարոն Գոնզես հետ չէ։ Չի եկել։ Աչքերի սպիտակուց 80%, մարմնի ցածր ջերմաստիճան, ներքնազգեստի կրկնակի շերտ է հագել, ծխում է, աչլիկ է, ինքնաներշնչումը բարձր, շարֆն ու գուլպաները նույն գույնի են, նևրոտիկ է։ Ահա, պարոն Գոն։ Այո։ Նա եկել է։ Որտեղ է։ Այնտեղ։ Մի անգամից չճանաչեցի, այսօր ակնոց է դրել, լավ գործի անցեք։ Վերելակը չի աշխատում, այնպես որ պետք է ոտքով բարձրանանք։ Վերելակը չի աշխատում։ Հարցաքննության կանչվածները։ Ասում էի, չէ, մենք չենք կարող նրա ինքնությունը հաստատել, ինքդ էլ գիտես, թե ինչպես է աշխատում դատավոր լին։ Օ, պարոն Հանսոնտե։ Այո, հետո զանգ կտամ։ Ձեր տիկնոջ հետ եք եկել։ Համեցեք, թեյ կցանկանաք։ Ոչ, շնորհակալություն։ Խնդրեմ։ 730 մեղադրանքի սխեմա։ Հոյակապ տեսք ունես։ Պարոն դատախազ, ես ձեզ պատմել եմ նրա մասին։ Սա տնօրեն Հանն է։ Նա է այդ գործը մեզ բերել։ Տիկինն էլ Մյոնդոն Capital ընկերությունից է։ Մյոնդոն Capital-ից։ Ես այս գործի մասին ձեզ արդեն ասել էի։ Կաննամի միջնակարգ դպրոցներից մեկում աշակերտն ինքնասպանություն էր գործել։ Իսկ թողած նամակում նրա որդու անունն էր տվել։ Այդ տղան խելագարի մեկն էր։ Եթե այդքան երազում էր մեռնել, թող դա լուրը մունջաներ։ Իմ տղայի անունն ինչու էր գրում։ Ինչու պետք է իմ երեխան այդ դժողքի միջով անցնի մի ինչ-որ հիստերիկի պատճառով։ Նա ընդունելության քննություններ պետք է հանձնի։ Առանց այդ էլ հոգեբանորեն ծանր վիճակում է։ Մի րոպե ունեք։ Դատախազը շուտով այդտեղ կլինի։ Գուցե գնանք ճաշանք։ Ես շատ քաղցած եմ։ Դուք էլ եկեք մեզ հետ։ Այս ինչ է։ Այո, ամեն ինչ հասկանում եմ, բայց դրանից ավելի ոչինչ չենք կարող անել։ Նրանից հանեք մեղադրանքները։ Մենք գաղտնի հաշիվներ ունենք Վիրջինիան կղզիներում։ Մեծ բան չէ։ Ներեցեք։ Վիրջինիան կղզիները երևելի տեղ չեն։ Ինչ։ Դա հարկային ապաստան է։ Իսկ եթե այդպես է, ինչու բոլորը գիտեն դրա մասին։ Ինչ կարող ես այդտեղ թաքցնել։ Ճիշտ է։ Չեք ուզում ձեր ակտիվները տեղափոխել։ Ես գերազանց տեղ գիտեմ։ Որտեղ։ Կղզի է միջերկրական ծովում։ Լսել եմ սքանչելի տեսարաններ կան։ Այո, տիկին, ես հենց գումարն էի ուզում ստուգել։ Իհարկե, բոլորս էլ հիմա նույն վիճակում ենք։
Որևէ մեկն իմանա այդ հաշվի մասին, մեր թանկագին դատախազը ստիպված կլինի հրաժարական տալ։ Իսկ ձեր ընկերությունն աչք չի բացի աուդիտորական ստումներից։ Դուք հասկանում եք, հուսով եմ։ Կամոթեմ, որ ձեր տղան հաջող հանձնի քննությունները։ Ամենայն բարիք։ Այո, անթերի գործ արեցինք։ Շատ լավ կանխազգացում ունեի այս գործից առաջ։ Լսիր, տե։ Լսիր, հրաժեշտ էլ չես տալիս, այ քեզ հանգիստ թող նրան, նա հրաժեշտ տալ չգիտի, բայց ցանկացած դուռ 2 րոպեում կբացի։ Ամենից շատ զզվում եմ, երբ առանց հրաժեշտ տալու է գնում։ Դու նրանից լավը չես։ Քո դաստիարակությունն ուր է։ Չոսոնի արքունի բժիշկների տեքստերում քրտինքը սրտի ջուր էին կոչում։ Խոնավապերը վկայում էին սրտի հնարավոր խնդիրների մասին։ Իսկապես։ Ուրեմն մի հայացքը բավական է, որ բուսաբույժը հասկանա դա։ Մասնագիտական հայացք է։ Ես ուզում եի արձակուրդից ժամանակ հանգստանալ, բայց մարդասիրական նկատառումներից ելնելով չէի կարող լռել։ Երևում է շատ մեծ սրտի տեր մարդ եք։ Շուտով վայրեջք ենք կատարելու։ Ես պետք է պատուհանի շերտափեղ կբարձրացնեմ։ Իհարկե։ Սքանչելի է, չէ՞։ Ես շատ երկրներում եմ եղել, բայց այստեղից օվկիանոսի տեսքին ոչինչ չի հասնի։ Շատ ճիշտ է։ Երբ նոր էի եկել ընկերություն, հին աշխատողներից լսեցի, որ այս կողմերում դեռ ջրահարսեր կան։ Իհարկե։ Ճիշտ եմ ասում։ Հանում ջրահարսեր կային օվկիանոսի բոլոր անկյուններում, բայց հիմա գործնականում անհետացել են։ Ասում են, որ հիմա ջրահարսեր միայն այստեղ են ապրում։ Մայրիկ, նայր այնտեղ, նայր, այնտեղ ջրահարս է։ Ես նրան մի անգամ հեքիաթ եմ կարդացել, ու հիմա նա կարծում է, թե ջրահարսերն իրական են։
Ինչ է։ Սա ինչ աղբանոց է։ Հիմա պետք է ամեն ինչ հավաքեմ։ Ո՞վ ես դու։ Որտեղից հայտնվեցիր։ Չինուհի ես։ Ճապոնուհի։ Ոչ, դու ավելի շուտ կարծես կորեուհու ես նման։ Լսիր, իմ սիրելի հագուստը։ Ինչի համար։ Ինչով են զբաղված հյուրանոցի աշխատողները։ Հեյ, չասացի, որ իմն է։ Մարդկանց առանց զգուշացնելու խփում ես։ Ինչի տեղ ես քեզ դրել։ Ու այդպես էլ մի նայիր։ Այդ ինչ է ձեռքիդ։ Դե։ Իմ խեղճ վիզ, ինչպես էլ ճտտաց։ Առավոտյան չէի հասցրել վարժություններ անել, փոխարենը հիմա կարգին մարզվեցի։ Լավ, մարզանքը հասկացա։ Բայց առավոտից կռվելու ցանկություն չունեմ։ Եթե տեղը դնես այն, ինչ վերցրել ես ու գնաս, կձևացնեմ, թե ոչ մի բան չի եղել։ Այդ ինչ է։ Ժամացույց։ Մատանի է։ Եթե անորմալ ես, մի անգամից ասեիր, թե չէ մարդկանց մոլորության մեջ ես գցում։ Ալո։ Խնդրում եմ ոստիկանություն ուղարկեք։ Իմ համար են ներխուժել։ Այո։ Եթե էլի նման բաներ անես, ճապոներեն կխոսես, սումիմիսեն, որ երկիրը չխայտառակես։ Նայիր։ Լսիր, այդ ինչ ես թրծրել։ Ինչ, լուրջ, բալ է։ Լսիր, դու նոր… Շատ եմ ցավում, ներեցեք։ Ոչինչ, ոչինչ։ Ձեր անվտանգությունը բանի պետք չէ։ Տարեք նրան։ Գնանք։ Ներեցեք, ուղղակի հարցնում եմ,
Ձեռնաշղթաներ հագցնելը պարտադիր է։ Իհարկե, որովհետև նա կարող է փախչել։ Լավ։ Ես միայն ասեմ, որ նա ոչինչ չի գողացել, որովհետև մենք եկանք մինչև գողություն կաներ։ Բախտներդ բերեց։ Վերջերս այս կողմերում գողությունները շատացել են։ Նա մեր գլխավոր կասկածյալն է։ Ամենագլխավորը։ Գլխավոր կասկածյալը չէ մի։ Նա ավելի շատ խելագարի է նման։ Գնացինք առաջ։ Գնա։ Դե առաջ ընկիր։ Տեսնենք։ Սա ինչ է։ Ետ։ Ես քեզ նկար եմ ուղարկել, նայիր։ Ժադեիտի է նման։ Այո, հիշում ես 2013 թվականի աճուրդը Հոնկոնգում։ Այնտեղ էլ նման մի բան կար։ Հետաքրքիր է։ Տերը։ Չես էլ պատկերացնի։ Մի աննորմալի մեկն է։ Հա, մտել էր իմ համար։ Հեյ դու։ Ձերքից նայիր։ Կենտրոնացիր։ Քեզ հետ եմ խոսում։ Ինչու էիր այն հյուրանոցներ խուժել։ Ինչ էիր ուզում վերցնել։ Դու ուրիշ հյուրանոցներ ես մտել, չէ՞։ Ինչու ես ծիծաղում։ Հարցերին չես պատասխանում։ Միայն խրխնջում ես։ Քո կարծիքով սա կատակ է։ Հանգիստ։ Պարկեք։ Այդպես, ահա, այդպես, լավ է։ Ես իմ սկզբունքներն ունեմ։ Ինքնաթիռում սկսված ծանոթություններն այնտեղ էլ վերջանում են։ Իջնելուց հետո էլ ոչ մի հանդիպում։ Բայց դուք ինձ ստիպեցիք դավաճանել սկզբունքներս։ Դուք ինձ պարզապես համահել եք օրիորդ Մինջի։ Ինչու են ձեր ձեռքերն այդքան փոքր։ Ձեռքերս։ Տեսեք, թե ինչքան փոքր են։ Օ։ Սա ինչ է։ Դա ինչպես արեցիք։ Հետաքրքիր է, չէ՞։
Գժվելու բան է։ Այդ ապարանջանն ամենակիչը 400 տարվա է եւ համոզված եմ, որ 100%-անոց ժադեիտ է։ Եվ եթե իրոք այդպես է, ուրեմն $6 միլիոն կարժենա, բայց նախ պետք է այդ անձամբ տեսնենք։ Ով է ապարանջանի տիրուհին։ Հիմա նրա հետ ես։ Ինչքան սիրուն է։ Ինձ եք տալիս։ Ոչ։ Ինչ։ Ուղղակի ուզում էի ցույց տալ, որ իմանամ գեղեցիկ է թե ոչ։ Ուրախ եմ, որ հավանեցիք։ Սա մորս համար է։ Նա սպիտակ ոսկի շատ է սիրում։ Բայց ես արդեն պետք է գնամ։ Ինչ ասացիք։ Ցտեսություն։ Բայց Ապարանջանին մի բան է գրված։ Չինական հիերոգլիֆ է հիշեցնում։ Դամրիոն։ Բախտդ ամեն տեղ բերում է։ Հերիք չի արձակուրդ ես եկել, հիմա էլ քանձ ես գտել։ Ինչ անեմ, գամ քեզ մոտ։ Հեյ։ Ինչ եք այստեղ անում։ Ես ձեզ արդեն հարցրել եմ ինչ պետք է։ Նա ոչինչ չի գողացել։ Խնդրում եմ, հաստատեք նրան։ Ինձ մի ասեք, թե ինչ անեմ։ Մենք ենք հետաքննություն վարում այստեղ։ Եվ դուք էիք բողոքել, որ սենյակ է ներխուժել։ Նա անծանոթ չէ։ Այդ դեպքում ինչ էր անում այնտեղ։ Իրականում նա իմ կինն է։ Ձեր կինն է։ Այո, մենք նոր ենք ամուսնացել։ Նայեք, նա հարսանեկան զգեստով է։ Մենք եկել ենք Մեղրամսի, բայց այն վայելելն անհնար է։ Շատ եմ ցավում։ Ես հենց հիմա նրան բաց կթողնեմ։ Շատ լավ։ Սա ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ։ Կամաց։ Ինչու դուրը կողպած չէ։ Ներիր այսօրվա համար։ Ես մի քիչ տաքացա։ Ներիր ինձ։ Պարզ է։ Դու դեռ պատրաստ չես ձեռքս սեղմել։ Ոչինչ, դրան կամաց կգանք։ Միայն թե ապարանջանդ շատ գեղեցիկ է։ Գեղեցիկ է։ Գեղեցիկ է։ Գնանք։ Ես քեզ համար նվեր կգնեմ, որ սխալս ուղեմ։ Կարմիրն է վարվում։ Կանգնել է պետք։ Լսիր, անկեղծ, ով ես դու։ Որտեղից ես։ Այն կողմ պետք է գնանք։ Արա գարի։
Հեյ, սպասիր։ Ահա, այսպես։ Նստիր այստեղ։ Փորձիր։ Հակիր ասում եմ։ Հեյ։ Ահա, պետք է կոշիկ հագնես, այլ ոչ թե բոբիկ վազվզես փողոցներում։ Սա ինչ է, ոտքերդ լրիվ ճանկռված են։ Աստված իմ, ներս մտիր։ Նամդու, մի քիչ սպասիր, ես դեռ այդ աղջկա հետ եմ։ Ներեցեք, չգիտեք, թե ուր գնաց աղջիկը։ Հանդերձարանում էր, չէ՞։ Հեյ, 6 միլիոնանոց ուր ես կորել։ Կորած երեխաների սենյակ։ Վարճանում է։ Դու հասուն մարդ ես, ինչու ես նստել այստեղ։ Ասել էի, որ սպասես, չէ։ Չգիտես, թե ինչ է նշանակում սպասել։ Երբ առանց զգուշացնելու գնում ես, ես անհանգստանում եմ։ Լավ ես, քեզ բան չի եղել։ Ոնց որ թե լավ ես։
Տես է։ Շպտալ էլ գիտես։ Սոված ես։ Գնանք ուտենք, քեզ դուր կգա։ Դու ինչ է ջունգլիից ես փախել։ Քեզ գայլերն են պահել։ Ինչու ես վայրենու պես ուտում։ Հապանայիր։ Դե, վերցնում ենք, փաթաթում ենք։ Վերցրու։ Ահա, այդպես։ Գերազանց է։ Ինչ ես կարծում։ Արդեն լավ մտերմացել ենք։ Նրա համար եմ ասում, որ Օհո, այս ինչ է։ Առաջին անգամ ես կրակ տեսնում։ Ինչու այդքան զարմացար։ Հավանում ես։ Սազում է։ Գեր վերջացրու։ Ես մի 2 րոպեով պետք է գնամ։ Ինձ այստեղ սպասիր։ Նյութը, ամրությունը, մաքրությունը, գույնը, ամեն ինչ ոնց պետք է։ Երևում է իսկական է։ Պետք է շատ շտապ հանդիպենք։ Ուզում ես ես գամ քեզ մոտ, թե դու կգաս։ Ասացի չէ, որ պետք է մի տեղ գնամ։ Ուր ես գնում։ Գանձից հրաժարվում ես։ Մի տեղ։ Աշխարհի ծայրը։ Աշխարհի ծայրը։ Չէ մի, իսկ ինձ քեզ հետ չես տանելու, այդքան սրիկա մի եղիր։ Մի շաբաթ սպասիր։
Դուք պետք է գնաք։ Մեր աշխատանքը վերջացել է։ Խանութը փակ է։ Անգլերեն խոսում եք։ Հեյ, ինձ հասկանում եք։ Տարօրինակ աղջիկ է։ Սրա պատճառով ստիպված մնալու ենք այստեղ։ 이제 눈을 떠도 너야 This is love story 감출 수가 없는 너만 보는 두 눈을 감을 수가 없는 난 This is amazing 세상 모든 것을 내게 모두 준대도 너와 바꿀 수 없어 내 사랑은 많이 아프겠지만 다시 내게 물어도 정말 사랑이잖아 This is love story 이게 행복이야 혹시 꿈속일까봐 눈을 뜰 수가 없어 This is my love story 사랑해 너만을 Գեղեցիկ է։ Իմն է, դուր։ Սպասիր։ Սպասիր նշանակում է, որ լավ բան է լինելու։ Եթե ես նույնիսկ հեռու լողամ, ընկերս ինձ անպայման կգտնի։ Իսկ եթե կողքիս ինչ-որ վախենալու կամ վտանգավոր բան կա, ասենք շնաձուկ, ես չպետք է վախենամ ու հետ նայեմ։ Դու հասուն մարդ ես։ Ինչու ես նստել այստեղ։ Ասել էի, որ սպասես, չէ։ Չգիտես, թե ինչ է նշանակում սպասել։ Երբ առանց զգուշացնելու գնում ես, ես անհանգստանում եմ։ Լավ ես։ Քեզ բան չի եղել։ Դե, ոնց որ թե լավ ես։ Այդ բառը նշանակում է, որ նա չի ուզում ինձ վատ բան լինի։ Դա սիրտը ջերմացնող բառ է։ Բառ, որը նշանակում է, որ շուտով մի լավ բան է լինելու։ Կապույտ ծովի լեգենդը։ Հեյ, Լուիսը վարիր։ Ես էլ չեմ զարմանում։ Առաջին անգամը չէ։ Դու սիրո մասին էիր երգում։ Դա ինչ է։ Դա նշանակում է, որ հանձնվել ես։ Կապույտ ծովի լեգենդը։ Վերջ։